Երևանի սրտում արև է բացվել Art Gallery-ի Տիրուհին ծաղկազարդ սանրվածքով գարնանային տրամադրություն է շրայլում հյուրերին։ Արև Պետրոսյանի արվեստն այսուհետև հասցե ունի տերյան 19:32։ Ամեն ինչ սկսվեց ծաղիկներս նահատակած ցուցահանդեսով, նրան ճանաչեցին նախ որպես հայտնի արվեստագետ ընտանիքի հերթական շնորհալու։ Քանդակագործ Բենիկ Պետրոսյանի դուստր, նկարիչ Արեգ Պետրոսյանի և երաժիշտ Վահագն Հայրապետյանի քույր, արևը վաղուց դուրս է եկել ընտանիքի հայտնիների ստվերից։ Ասել ոչ թե ճնշող է, այլ մեծ հպարտություն է կրել մեծանուն արվեստագետի ազգանունը։ Արև Արտում այդուամենայնիվ տեղ են գտել նաև մյուս Պետրոսյանների գործերը։ Հենց մուտքից այցելուներին ողջունում են Պետրոսյան հոր և որդու արձանները։ Ցուցասրահի ներսում արդեն արևն է։ Օրգանական ապակու վրա արծաթով ու ոսկով նրա կտավները նոր ուղղություն են համաշխարհային արվեստում։ Արվեստաբանները նոր իզմ են փնտրում, երկրպագուներն արդեն ունեն տարբերակ արևիզմ։ Իր անվան միջոցով, արևի միջոցով կկարողանա քաղաքի կենտրոնում արևի ջերմության, արևի շողերի միջոցով ջերմացնել մեր սրտերն ու հոգիները։ Մենք մի քիչ դարել ենք ավելի պես մռա, այլ մի քիչ ավելի անտարբեր, որ մեզ այ հենց էսա պետք, որ մենք տեսնենք, որ ամեն ինչ այնքան էլ տխմար չի, վատ չի։ Երբ Մուսան ու Մայրիկը հանդիպում են, Տիգրանը գիտի խանգարել չի կարելի։ Լինում է, որ արևը ամբողջ գիշեր փակվում է արվեստանոցում։ 12-ամյա Տիգրանին մնում է պապի, մորեղբոր ու Մայրիկի ուղուն հետևել, քանդակում իր ուղին հարթել։ Տղայի առաջին ցուցահանդեսն էլ վաղուց իր ուղություն է։ Ես քանդակում եմ մարդուկներ Երկաթից, Արջիջից, տարբեր բաներ, քերիս ինձ օգնում է։ Վահագն Հայրապետյանը քրոշ տաղանդը մանկուց է բացահայտել, ամեն անգամ արևի կտավներին նայելիս իրեն է գտնում, ասում է դրանք արևոտ են հեղինակի պես։ Ցանկացած մարդ իրանա, չէ, երաժշտությունն էլ ա, չէ, տենց քեզ ես նվագում էլի քո ներքինը, դա արևիկի ներքինն ա, որի մեջ դու քեզ էլ ես տեսնում։ Հասմիկ Պողոսյանը ապակու վրա արևի ոսկե ու արծաթե պատկերներով հիանում է որպես արվեստասեր ու հպարտանում որպես նախարար։ Ոչ բոլոր ժողովուրդները ունեն նման արվեստագետ ընտանիք։ Այստեղ շատ կարևոր նշանակություն ունի, թե ինչ արվեստագետի հետ գործ ունենք, ինչ ընտանիքի, ինչ գենի հետ գործ ունենք, որտեղ կարծում եմ, որ այս ընտանիքի յուրաքանչյուր անդամ առանց բացառությամբ երևի պատմության մեջ, արվեստի պատմության մեջ իրենց հետքը թողեն։ Արև Պետրոսյանը իր գունեղ կտավներով ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներին է միանում, բայց ոչ թե անցյալը ողբալու, այլ ներկան արժևորելու և ապագան լուսավորելու կարգախոսով։ Մենք հայ ենք, մենք կանք և պետք է միշտ ուժեղ լինենք, հաղթանակող լինենք։ Արև Արտ Գալերին կդառնա յուրատեսակ հավաքատեղի ասմունքի երեկոների երաժշտական միջոցառումների համար։ Կցուցադրվեն Բենիկ Պետրոսյանի վերջին շրջանի աշխատանքները, կլինեն տարբեր ցուցադրություններ։ Արևը խոստանում է Երևանն ու հայկական մշակութային կյանքը արև շատ կլինի։ Անի Հակոբյան, Խաչատուրի, ԵՍԱՅԱՆ, ժամը լրատվական։